Մարոկ Հարամյան, քաղաք Երևան, 20 տարեկան։ Ծնվել եմ սովորական ընտանիքում, որը ոչ մի անմիջական կապ չունի երաժշտության հետ։ Ի սկզբանե որոշվել էր, որ մասնագիտությունս պետք է լինի լուրջ, ավելի գրասենյակային աշխատանքի հետ կապ ունեցող։ Մարո, ինչ սպասումներ ունեք։ Չեմ փորձել ինչ-որ ակնկալիք ունենալ, որ չհիասթափեմ հանկարծ։ Լավ է, արդեն ճիշտ է, իսկ ինչ երգ եք երգելու։ Երգում եմ Զինֆիրա, հենց պլյուս ստեղծագործությունը։ Ինքը մի քիչ ճանաչված չի, մեր… Ես շատ սիրում եմ այդ գործը։ Ես նենց ուրախ։ Դուք փորձել եք ձեր ձևով ներկայացնել, թե հենց Զինֆիրայի պես։ Ես ուզում եմ իմ ձևով ներկայացնել, ես ուզում եմ, որ ընդհանրապես հանդիսատեսը, ժյուրին, ոչ թե լսի իմ ձայնը, ես ուզում եմ, որ լսեն ինձ։ Ձեր հոգին։ Իմ հոգին։ Այո, որովհետև երգում է առաջին հերթին մարդու հոգին։ Ծնողները չցանկանալով ճնշել ինձ ու ինձ ընդառաջ գնալով դեմ չեն իմ մասնակցությանը նախագծին, ինչին ես շատ ուրախ եմ ու գնահատում եմ իրենց վերաբերմունքը ու ցանկանում եմ, որպեսզի բոլորիս թիկունքին լինի այդպիսի ծնող, ինչպեսի իմ թիկունքին է։ Անի, ձեզ ինչ հանգստություն է գալիս։ Դա մտածված հանգստություն է, որ հիմա Մարուն պանիկայի մեջ չընկնի, թե։ Չէ, ես բնավորությամբ հանգիստ մարդ եմ շատ, ես էլ եմ երգում, ես իրան շատ լավ հասկանում եմ, ես գիտեմ ինքը հիմա ինչ վիճակում է, բայց նաև հասկանում եմ, որ պետքա հանգիստ լինել, որ ինքը տեսնի հանգստություն, ու ես իրան մեծ հաջողություն եմ մաղթում ու ուզում եմ, որ ինքը դուխով լինի, կոպիտ ասած, դա շատ տեղին է ասած, ոչ մի բանի մասին։ Գիտեք, անի, շնորհակալ եմ, Մարո։ Արդեն ձեր տրամադրվածությունը ինձ թվում է գործի 70%-ն, մնացած 30%-ն էլ պետք է անեք։ Տարբերակ չունեք։ Անի, պես լավ ընկեր ունեք ձեր կողքին, ի՞նչ անենք։ Մենք մաղթենք Մարո Քարամյանին հաջողություն, ծափարենք եւ ուղեկցենք։ Լավ եղեք։ Սպասում ենք արդեն նախագծում։ Ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուրս այստեղից տանի частичку позитива у почме бацасакан ինչ-որ բան։ Հասկացա, որ ես երկը ռուսերեն եմ։ Ինչ մեր անգլերեն եմ։ Զինֆիրա է դա, է։ Զինֆիրա։ Ի պոյ։ Վերջանացե։ Ինձ գիտեք ինչ թվաց ժողովուրդ։ Ինձ թվաց, որ ինքը շատ ինքնատիպ աղջիկ է ու տենց ինքը իր պատկերացրած աշխարհի մեջ է ու այդ «Пожалуйста, раса» այս րանցից ելնելով ես հասկացա, որ ինքը արդեն ինչ-որ մի տեղ պինդ նստած է։
երաժշտական առումով։ Քանի որ Զենֆիրա էր երգում, Զենֆիրայի այդ մաներան սկզբից չէ, չէ, քանի որ չի պատահական, ինքը պատահական չէր Զենֆիրա երգում, չէ՞ սկսենք դրանից։ Եթե վերցրել է Զենֆիրա, ուրեմն ինքը գիտի ինչ է վերցրել ու ինչ պետք է անի։ Ու շատ ցենց ինքը արդեն վերջ, իրան ձերտալ չի կարելի։ Չէ, ինքը որոշել էր սկզբում անել Զենֆիրայի տեսակից, հետո երգել այդ դիտալ ու նաև զայնը կապված, ինչ որ բան։ В том-то и проблема. Если ты выбираешь такую песню, не надо ее так петь. Ее надо просто донести. Не повторяюсь, не устаю повторяться. Потому что... Это не та песня. Это Земфира и Маня Ранчер, Петя Суимана. Да, чуть-чуть более смешала с фирмовостью с какой-то такой. Получилось вообще... Жует что-то там, ну, слова Хоски непонятные. Хоски ярки аранку. Да, окей, нет, я не против манеры. Да, я не против манеры, когда это вкусно, понимаете, они мешают. А потом начала петь вообще это все. Ну, это не нужно было петь. Маро! Маро! Дук артистик эйк, дук инкнатип эйк, дук дук эйк. Евет хачелир шат. Ох! Միայն ափսոս, որ չարթարացան մեր հույզերն ու սպասումները, բայց ոչինչ։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ ես թիմին, որ այսքան աշխատանք ատանում, ուղղակի շնորհակալ եմ։ Շնորհակալ, որ դուք բարի ձարդը պարունեցիները դրանդերից, թեև ծավով լավարդը չէ լավարդը։ Ոչինչ։ Շնորհակալ եմ։